Ասենք, ուրեմն պատմենք կեղծ փորձառության մասին, այսինքն ներմուծենք այս հասկացությունը։ Լավ, միջանկյալ ինչ-որ բաների մասին խոսենք, հետո վերջում սահմանենք ինչա կեղծ փորձառությունը։ Նախ ստեղ սահմանենք ինչա փորձառություն, գրենք փորձառություն։ Վերցնենք ժամանակային առանցքը, ժամանակային առանցքի վրա, ստեղ գրենք ժամանակ, այսինքն կալորով նշենք ներկան, այսի գրենք ներկա, ուրեմն այս ուղղությամբ մեր ապագան է, այստեղ անցյալն է, այստեղ անցյալ, ուրեմն մի մարդը, ասենք այստեղ ինքը ծնվել է, այլից ես կլոր նշենք, միջև ներկա, ասենք սա իրա փորձառությունն է, ուրեմն փորձառություն էլ իրա հերթին, ուրեմն բաժանենք ավելի մանր միավորների, այդ միավորը դնենք նախադեպ անունը, ասենք այս փորձառությունն էլ բաղկացած է ուսենց կետերից, սրան ասենք նախադեպ, ուրեմն կասենք սա մեր փորձառությունն է, որը սենց ինքը բաղկացած է, ուրեմն տարբեր նախադեպերից, սրանք է մեր նախադեպ, սենց նշենք նախադեպերն են, այս կետերը, հետո տենց, համարժեք էստեղ ուրեմն կետեր նշանակենք էլի, այսենց ոնց որ այդ նախադեպերի նման։ Այսպես կասենք տեսություններ։ Տեսություն։ Այսինքն ոնց պետք է սա հասկանալ, այսինքն մարդը ինչ որ ապրել է, դա նախադեպեր են, ինչ որ ապագայում պետք է ապրի, ինքը անընդհատ տեսություններ է, հիմնվելով սրանց վրա տեսություններ է ստեղծում ապագայի հետ կապված։ Սենց կիսենք, ուրեմն ստեղ գրենք ոնց որ ինֆորմացիա և գիտելիք։ Եվ գիտելիք։ Ուրեմն նախ սահմանենք ինֆորմացիան։ Ուրեմն ասենք ամեն ինչ դա ինֆորմացիա է։ Այսպես գծենք, սա ամեն ինչն է, ինչ որ կա։ Ասենք տիեզերք կասենք, գոյ կասենք, սա ամբողջը ինֆորմացիան է։ Ու համենայն դեպս մարդը ամեն ինչ ընկալում է որպես ինֆորմացիա, չկա ուրիշ ձև, մարդը կարող է ընկալի։ Ոնց որ ստեղ սահմանում ենք, մենք ինչ նկատի ունենք ինֆորմացիա ասելու, նկատի ունենք ամեն ինչ։ Ու համենայն դեպս ոնց որ մարդը կարող է ընկալում է ամեն ինչ։ Դե ստեղ փորձառությունը և նախադեպերը վերաբերվում են մի հոգուն, մի մարդու։ Հիմա այստեղ այդ ինֆորմացիայի այն մասը, որը կրում է մի հոգին, դրանք ասեն գիտելիք։ Այսինքն այն ինֆորմացիան, որը կրում է մի հոգին, կասենք իրան գիտելիք։ Ստեղ էլ գիտելիք ասածը
պետք է այդ դասական սահմանումներով չհասկանանք, այսքան պետք է հասկանանք սենց։ Օրինակ, ստե մի քանի դեպքեր բերեմ, որ օրինակներ բերենք, որ հասկանանք խոսքը ինչի մասին է։ Օրինակ գիտելիքը ինչ կարա լինի։ Կարա լինի օրինակ, որ մարդը ինքը չգիտի, որ ինքը այդ գիտելիքը ունի, հա, բայց ինքը ունի։ Դասական մոտեցումները իրան կարան այդ հարցին չպատասխանեն։ Ստե գրենք, հա, օրինակ չգիտի, որ գիտի։ Էդ էլ է սրա մեջ մտնում։ Ասենք մյուս բանը, օրինակ չի հիշում այդ գիտելիքը, բայց մենք դա համարում ենք գիտելիքը։ Չի հիշում։ Հաջորդը։ Դեստեղ մի փոքր հիշողությանն ենք անդրադառնալու, հիշողության մասին շատ չենք խոսի, բայց հիշողության դասական սահմանում էլ ինքը ագին թերություններ ունի ու կարիք է նոր սահմանման։ Ասենք այսպիսի մի օրինակ, հա, ասենք մարդու հիշողությունը ենթադրենք ինչ որ սարք է տեղադրվել ուղեղի մեջ եւ ընդլայնվել է հիշողությունը։ Հա, դա էլ համարում ենք էլի իր գիտելիք, որպես օրինակ, հա, որտեղ էլի դասական սահմանումը ինքը այդ հարցին չի պատասխանում։ Մեր դեպքում մենք դա էլ կհամարենք ոնց որ գիտելիքի մաս։ Չնայած հիմա դա մենք չենք քննարկի ստեղ, դա հետագա քննարկումներին կթողենք։ Ստեղ գրենք ոնց որ հիշողության ասենք լրացուցիչ սարք, հա, երբ որ մարդը որի մեջ կարող ինչ որ գիտելիքներ լինի, մարդը օգտվի։ Հաջորդը ասենք գենետիկ ինֆորմացիան, հա, որ փոխանցվում է իրան գենետիկորեն ու մարդն կարա փոխանցի իր երեխեքին այդ ինֆորմացիան։ Այսինքն ստե գրեն գենետիկ։ Եվ այլն։ Հա, ստե շատ կարելի է թվարկել, ես ուղղակի օրինակներ բերեցի, թե ինչ ենք, որ այդ բարդ բաների մեջ չմտնենք, այդ սահմանումների մեջ, որոնք հասկանան ընդհանուր հարցերի տեղիք են թողելու, մեր այս համակարգի մեջ, այս մեր տեսության մեջ մեզ ձեռատալի ինչ որ ինֆորմացիան մարդը կրում է, դրան ասենք գիտելիք։ Դե միգուցե ուրիշ ավելի հարմար բառ կա, բայց ես կարծում եմ, որ ամենահարմար բառը այս գիտելիք բառն է։ Նո, գնացինք ուրեմն առաջ։ Հիմա գանք էլի մի հոգու, մի մարդու, ուրեմն երկու կարողությունների կամ երկու հատկություններ, որ նա ունի։ Ուրեմն ասենք տրամաբանություն և ինտուիցիա։ Ինտուիցիա, սենց էր չէր։ Ուրեմն տրամաբանություն և ինտուիցիա։ Այսինքն մարդուն հատուկ է տրամաբանելը, չենք ասում կոնկրետ ինչ տիպի տրամաբանության տրամաբանելը, բայց իրան հատուկ է։ Բայց տրամաբանությունը մենք կհամանենք գործիք։ Գործիք։ Որով մարդը կարողանում է աշխատել ինֆորմացիայի հետ կամ գիտելիքի հետ, որ կրում է այդ ինֆորմացիան։ Իրանք ասեն գործիք։ Այսինքն այստեղ ինֆորմացիայի հետ աշխատելու համար երկու կարևոր բան կար, չէ՞, ոնց որ աշխատել ինֆորմացիայի հետ CIA-ի հետ եւ երկրորդը դա հասկանալ ինֆորմացիան։ Հասկանալ ինֆորմացիան։ Եվ այդ ինտուիտիվ հասկանալը, սա ոնց որ հասկանալու բաղադրիչն է, որ մարդը ունի ինտուիցիա, հա, այդ հատկությունը։ Եվ մեր համակարգում ինտուիտիվ հասկանալը, կասենք, միակ հասկանալն է։
Չկա ուրիշ տիպի հասկանալ։ Այսինքն գիտելիքը վերլուծելը կամ ինֆորմացիան վերլուծելը դա կհամարենք, որ տրամաբանական գործիք է կիրառում այդ ինֆորմացիան վերլուծելու։ Մինչև անգամ կարաս վերլուծես առանց հասկանալու։ Կամ վերլուծությունը կարող լինի սխալ, հա, կարող տարբեր ձևի վերլուծություն լինի։ Դա համարում ենք տրամաբանական կամ գործիքի կիրառում այդ ինֆորմացիայի վրա աշխատել, իսկ ինտուիտիվ հասկանալը զուտ հասկանալ, ուրիշ տիպի հասկանալ մենք չունենք։ Սա ասենք հասկանալ։ Ուրեմն այստեղ ասենք, որ ինտուիցիան ձևավորվում է փորձառությունից եւ նախադեպերից։ Մենք ասենք ստեղ, որ սա նույնն է, ասես մոտավոր գնենք, բայց մեր համակարգում ինքը նույնն է։ Ինչ որ ինտուիցիան։ Եվ այստեղ նշենք, հա, այն ինֆորմացիան, որ կրում է մարդը, որը եկել է փորձառությունից եւ նախադեպերից, այստեղ մենք ասենք, որ սա ինքը հասկանում է։ Ասենք, որ մարդը սա հասկանում է։ Ոնց որ այս հասկացությունների վրա սահմանենք ինչ է կեղծ փորձառությունը։ Այսինքն ունենք նպատակ։ Ուրեմն հասկանալու ինչ որ մի հասկացություն։ Ստեղ ուրեմն գրենք ինչ որ մի հասկացություն, ասենք։ Ուրեմն այս հասկացությունը հասկանալու համար, հա, մեզ պետք է ստեղծել ուրեմն նախադեպեր, օրինակ ենթադրենք ինչ որ մի նախադեպերի խումբ ստեղ նշենք, այսինքն նախադեպեր, որ այս հատումը լինի մաքսիմալ։ Եվ կեղծ փորձառությունը դա կլինի այն փորձառությունը, ինքը փորձառությունը, փորձառության տեսակ է, որը այս հասկացությունը հասկանալու համար պետք չի, հա, իրական փորձառություն լինի, այլ իմիտացիա այդ իրավիճակի, որը կստեղծի այնպիսի փորձառություն, որը կգտնվի այստեղ եւ կօգնի հասկանալ այս հասկացությունը։ Այսինքն ինքը բխում է նպատակից։ Չկա համապատասխան պայմաններ, հա, միջավայր, ստեղծել այդ միջավայրը կեղծ, որպեսզի մարդը ապրի կամ վերապրի այդ իրավիճակը եւ հասկանա այդ մեր ուզած հասկացությունը։ Ուրեմն վերցնենք կրթությունը էլի լայն իմաստով։ Ուրեմն կրթությունը կասենք, որ ինֆորմացիայի կամ գիտելիքի, որը կրում է մի հոգին, ուզում է փոխանցի մյուսին։ Հիմա թե դա դաստիարակչական կլինի, ինչ կլինի, մենք համարեցինք, որ այդ ամեն ինչը գիտելիք է կամ ինֆորմացիա է։ Ուրեմն կրթությունը կհամարենք գիտելիքի փոխանցում։ Որի ընթացքում նաև անհրաժեշտություն առաջանալու այդ ուրեմն գիտելիքը հասկանալու։ Հա, ստեղծել միջավայր, որտեղ ինքը կհասկանա, նախադեպ ձեռք կբերի եւ դա կլինի այն գիտելիքը, որը ինքը հասկանում է։ Այլ ուրեմն կրթության մեջ ուրեմն կեղծ փորձառության կիրառումը։ Կրթության պահով չգիտեմ, ավելի շատ բան կարամ ասեմ։ Կրթության մասով երևի թե առանձին խոսենք, հա,
քննարկումներ կանենք, կրթություն, հանրակրթություն, ինչն է տարբերությունը, այդտեղ ինչեր կան, կամ նույնն էլ կեղծ փորձառություն է, պրակտիկ ինչ լուծումներ կա, թեկուզ այդ ժամանակակից այդ վիրտուալ աշխարհներ, հա, վիրտուալ միջավայրերի ստեղծում ու տարբեր լուծումներ կա, դա առանձին կխոսենք։ Այստեղ ուղղակի այս ամեն ինչ որ ներմուծում ենք, հա, այս կեղծ փորձառություն հասկացությունը, որպեսզի կարողանանք հետո իր հետ աշխատենք։ Ընդհանուր այսքանը։